Այսօր հերթական մարզային այցը իրականացրեցինք Վայոց Ձորի, Վայք համայնքի, Զառիթափ եւ Գոմք բնակավայրեր, ԱԺ պատգամավորներ Դավիթ Դանելյանի, Արուսյակ Ջուլհակյանի, Հասմիկ Հակոբյանի եւ Սերգեյ Բագրատյանի հետ։ Մեզ ուղեկցում էր նաեւ համայնքի ղեկավար Մխիթար Մաթևոսյանը, վարչական ղեկավարների հետ ծանոթացանք բոլոր ծրագրերին, եղանք նորակառույց դպրոցում իր լավ ենթակառուցվածքներով, դասասենյակներով, մարզադահլիճներով, ինչպես նաև հանդիպեցինք բնակիչների հետ, լսելու նրանց խնդիրները։ Հատկապես ուշադրության էր արժանի պետական աջակցությամբ իրականացվող 16 միլիոն դրամով կառուցվող տների ծրագիրը, բնակիչները խնդրեցին որոշակի փոփոխություններ իրականացնել դրանում։ Մենք խոստացանք բարձրացնել հարցը մեր գործընկերների մոտ, եղանք զբոսաշրջային ենթակառուցվածքներում, նորակառուցվող հյուրատներում, ինչպես նաև իմացանք, որ շուտով կառուցվելու է ամբողջությամբ նոր ճանապարհ գյուղում։